Աշխատանքների համարոտ նկարագիրը հետևյալն է. Հարուղճապահության նախարարության դատաբժշկական գիտագործնական կենտրոնը մինչև 2018 թվականը ունեցել է 1 դիահերձարան Երևանում, իսկ հիմա կան 8 մասնաճյուղեր մարզերում։ 2018-ին ձեռք է բերվել ԴՆԹ հետազոտությունների առաջին սարքը Հայաստանում, իսկ պատերազմից հետո երկրորդը։ Հարուղճապահության այս ոլորտի ֆինանսավորումը 2019-ին ավելացել է 32, իսկ 2020-ին 63%-ով։ Ինչու այս փոփոխությունների արդյունքում ունենք այն տեսարանը, ունեցել ենք այն տեսարանը, որը ունենք, որովհետև մենք փոխում ենք համակարգը, բայց մարդում փոխելը այդքան հեշտ գործ չէ։ Մենք այո, պետք է նաև այս դեպքից դասեր քաղենք, բայց մյուս կողմից էլի եմ ասում, չի կարող կառավարությունը կամ առողջապահության նախարարը գնալ ամեն օր բոլոր տեղերը պտտվել, տեսնել ով ոնց է։ Սա կրթության մասնագիտական էթիկայի խնդիր է։ Տեսակետը հայտնելուց հետո Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է նաև մարմինների նույնականացման և ԴՆԹ փորձաքննությունների աշխատանքների արդյունքները։ Ըստ էության, այդ աշխատանքները ավարտական փուլում են, թեև կան դեռ մարմիններ, որ չեն նույնականացվել, ու կան հարազատներ, ովքեր տարբեր պատճառներով ԴՆԹ նմուշ չեն հանձնել։ Ունենք նաև նույնականացված մարմիններ, որոնք էլի տարբեր պատճառներով հարազատների կողմից չեն վերցվել։ Կան օբյեկտիվ պատճառներ, կան նաև սուբյեկտիվ պատճառներ, և ունենք նաև շուրջ 50 մասունք, որոնցից նույնիսկ 4-րդ, 5-րդ, 6-րդ փորձից հետո ԴՆԹ չի անջատվել, և մենք պետք է այս դեպքերը պարզելու համար դիմենք միջազգային մեր գործընկերներին, օտարերկրյա մեր գործընկերներին, որոնք ավելի փորձառու են այս ժամանակաշրջանում, այս ոլորտում, որպեսզի նրանք այս հարցում մեզ օգնեն։ Ինչ վերաբերում է կոնկրետ դեպքին, ապա դրա հետ առնչություն ունեցող բոլոր աշխատակիցները ազատվել են աշխատանքից։ Քնչական կոմիտեի նախագահն էլ ավելացրեց, որ քրեական գործը հարուցվել է 2 հոդվածով և կոնկրետ անձանց մեղավորությունը կպարզվի։ Կառավարության նիստի մյուս մասը թվերի ու նոր ծրագրերի մասին էր։ ՊԵԿ նախագահը ներկայացրեց 2021 թվականի առաջին 5 ամիսներին հարկային եկամուտների հավաքագրման մասին հաշվետվություն։ Հավաքագրումները ավելին են թե 2019-ի, թե 2020-ի նույն ժամանակահատվածի ցուցանիշների համեմատ։ Ավելին են նաև հարկատուներին ավելացված արժեքի հարկի, ակցիզային հարկի և հիպոտեկի հետ կապված հարկային գումարների վերադարձի ծավալները։ Սա կարևոր ցուցիչ է, ընդգծեց վարչապետի պաշտոնակատարը։ Կարևոր է նաև վերաքննիչ վարչական դատարանի և մի շարք այլ դատարանների դատավորների թվակազմի ավելացումը։ Նախագիծը արժանացավ կառավարության հավանությանը։ 10-ից 18 թվականների ընթացքում 100 000 բնակչին Հայաստանում հաստում է միայն 8 դատավոր, մինչդեռ միջինում ընդունելի չափանիշը կազմում է 17-7 դատավոր, և օրինակ Լատվիայում այդ թիվը 29-1 դատավոր է, Լիտվայում 27-1, Էստոնիայում 17-7։ Ըստ կառավարության նախագծի դատական համակարգում կավելանա 62 հաստիկ, ինչը կազմում է եղած անձնակազմի 25%-ը։ Մյուս նախագծով կառավարությունը մի շարք ապրանքատեսակների Հայաստանից արտահանման ժամանակավոր արգելք սահմանեց։ Վերաբերում են խոշոր եղջերավարանասուններին, ոչխարներին և այլ չմշակված մորթերին, կիրառվում է սահմանափակում, հաշվառելով այն հանգամանքը, որ կառավարության կողմից գործունք հայլեր են ձեռնարկվում, երկրորդային հումքը տեղում վերամշակելու և տեղական արդյունաբերական ձեռնարկություններին հնարավորություն ընձեռելու զարգացնել սեփական արտադրությունները օգտագործելով անմշակ կաշվե արտադրանքը։ Բաց ռեժիմով քննարկված վերջին հարցն էլ վերաբերում էր ինտենսիվ այգեգործության զարգացման ու այս ոլորտում արդիական տեխնոլոգիաների ներդրմանը։ Համապատասխան ծրագրում փոփոխություն կատարելով կառավարությունը ստանձնում է վարկերի համաֆինանսավորման պաշտավորություն։ Արտակ Հովանեսյան, Հորիզոն։